Ամարանտը դա հայտնի այսպես բույս է կամ հատիկ աշխարհով մեկ տարածված Պետրոս առաջինը այրեց արտերը այրել տվեց արտերը ավելի շուտ որովհետեւ այդ մարդիկ երկար չապրեն նրանք ամեն ինչ անում էին ամարանտի այդ հատիկներով ծորենի նման ամարանտի հացը կամ ամարանտի օգտագործումը երկարակեցություն տալիս ուրեմն Պետրոս առաջինին ձեռ չէր տալիս որ այս մարդիկ թոշակ ստանան կամ չգիտեմ ինչ ստանան կամ օգտվեն այդ առավելություններից 100 տարին անցնում էր Շատ լավ, բայց ամարանտը բավականին հայտնի բույս է աշխարհի տարբեր երկրներում եւ մարդիկ օգտագործում են այն դեղագործական նպատակներով։ Հիմա դրա այդ մեկտեղ էլ պետքա դրա յուղը ստանալ, նախ յուղը դրա ստանալ, դրա յուղը այդքան էլ հեշտ չի ստանալ, բայց ստացվում է եւ լավ էր ստացվում է մենք։ Ես ստացել եմ ունեմ դա։ Օգտագործում եք ամարանտի յուղ որպես այս դրա համար եմ ասում համար։ Ես դրա համար եմ ասում, հիմա իզոտոպ կալի 40, ես ուզում եմ մատ իմանամ իմ օրգանիզմում քանի տոկոսա կազմում։ Հիմա ես ամարանտի յուղ եմ խմում, վաղ ուզում եմ մի ամիս հետո էլ գնամ Մատ նորից ստուգվեմ։ Տեսնեմ այդ ամարանտի յուղը ես որ խմել եմ։ Պակասել է այդ իզոտոպ կալի 40 իմ օրգանիզմում, թե նույնն է մնացել է։ Չկա այդ լաբորատորիան։ Հայաստանը նման լաբորատորիա։ Շատ լավ, Հայաստանը չունի նման լաբորատորիա։ Ինչի՞ չունի։ Բա ինչ ունի։ Գնամ Վրաստան։ Վրաստանում կա այդ լաբորատորիա։ Արդյոք Վրաստանում ավելի երկար են ապրում մարդիկ։ Լաբորատորիան կա ստուգում է ինքը, որ կալի 40-ը իմ բանում։ Դա ուրիշ հարցա տալը խմելը օգտագործել դա լրիվ ուրիշ հարց է, բայց հիմա ես գնացել եմ ստուգման, հետազոտման։ Հիմա ես ուզում եմ հարցնում եմ ինձ, ասեք իմ օրգանիզմում կալի 40-ը, իզոտոպ կալի 40-ը քանի տոկոս է կազմում։ Կասեն, այսքան տոկոս, X տոկոս։ Շատ բարի։ Ես մեկ ամիս հետո եմ գալու։ Խնդրեմ, եկեք։ Մի ամիս հետո նորից գնալու եմ, տեսնեմ, իզոտոպ կալի 40-ը իմ օրգանիզմից պակասեց թե ոչ։ Ընդունենք, որ մեր այս հաղորդումը դիտելու արդյունքներից մեկն էլ լինելու է նա, որ Հայաստանում գտնվող բազմաթիվ բժշկական լաբորատորիաներից մեկը որոշեց այդ ձեր ասած կալիումի իզոտոպի տեստը անցկացնել։ Ես այդ լաբորատորիայում հետ կաշխատեմ։ Բայց չէ որ այդ բոլոր լաբորատորիաները իրենք ինքնաֆինանսավորվող հիմնարկներ են, իրենք վճարովի այդ մարդը կգա ինքը կվճարի։ Ես հասկանում եմ, բայց արդյոք հիմա Հայաստանում միջև այս հաղորդումը լսել է դուք կգտնեիք մարդ, որը որ կուզեր ստուգել իր այդ իզոտոպը։ Չէ որ դա պարզապես հայտնի չի մարդկանց մեջ, որ գիտեք, ահա այս իզոտոպի դեմ պայքարելով դուք կարող եք ձեր կյանքը Հիմա դուք կարծում եք մեր հաղորդումից հետո մեր առողջապահության նախարարությունը նստելու է մտածի այս ռեակտիվները ես բերել տամ, ստուգենք մարդկանց օգնենք բան եւ այլն։ Ոչ, չի էլ բերելու, չի բերելու։ Շատ լավ, դուք դա գիտեք, դուք ասում եք, որ դա պետք է եւ մեր հերոստատիտողն էլ ասում էր, իսկ ինչու դուք չեք փորձում ինքներդ մի հատ այդպիսի լաբորատորիա պատրաստել։ Ձեզ պետք է, չէ, այդ կալիում իզոտոպի ստուգումը, դա նաեւ ձեր այդ բիոլոգիական ակտիվ միջոցների ստուգումն է, իրենց էֆեկտիվության ստուգումն է։ Ինչու ոչ։ Ես քիչ առաջ ասացի, որ ես կարողացել եմ տզրուկներից օգտակար նյութերը բոլոր ինչ որ ինքը տզրուկը ինքը ունի իր մեջ այդ ֆերմենտները, այդ թթուները եւ այլն, բոլորը անվնաս անեմ եւ օգտագործեմ, ասենք ուրիշ նպատակով։ Ես գտնում եմ, որ դա այն շաքարային դիաբետի համար ամենալավագույն տարբերակը կլինի, որովհետեւ մեթֆորմին, դիաբետոն, ինսուլին չօգտագործվի այլևս։ Հիմա ձեզ թվում է, ես դրա համար բան են անելու, լավ ես ասում, շքանշան են տալու։ Ոչ։ Շաքարային դիաբետը բավականին տարածված հիվանդություն է եւ շատ մարդիկ տարապում են դրանից։ Ինձ ասել են ձեր այդ ակտիվ բիոլոգիական նյութերի միջոցով կարելի է հաղթահարել շաքարային դիաբետը։ Այո, ես դրա պատասխանը ես խոսում եմ 100%-ի մասին։ Մենք ունենք բաներ, որոնք տվել ենք, էլ գետնախնձորի յուղով, էլ շատ բաներով։ Օգնել ենք մարդուն այդ մեթֆորմինից, ինսուլինից աշճանաբար մի քիչ հետ պահենք։ Բայց ես ուրիշ սխեմա եմ մշակել, որ եթե տզրուկը կարողանում է շաքարը բուժի, շաքարային դիաբետով հիվանդին բուժի, որ տզրուկի մեջ եղած բոլոր ֆերմենտները կարելի է օգտագործել։ Փորձենք, տեսնենք, որքանով է դա։ Դրա համար երևի երկար Չէ, երկար պետք չի։ Ստուգումներ են պետք, կկանչենք մի 1-2 շաքարային դիաբետով հիվանդների, իրանց չափիչներով, կչափեն շաքարը, մեկ թեյիկ տալ կխմենք ու կնստենք, կսպասենք 1 ժամ։ Տեսնենք շաքարը իջավ թե չիջավ։ Եթե իջավ, ուրեմն էսա իր դեղը վերջ, всё։ Ինքը այլևս ինսուլին չի օգտագործի։ Թող մեր էնդոկրինոլոգներն լավ իմանան ու շատ լավ իմանան, որ մենք թողնենք այդ բանով անցնող գենետիկորեն եկող շաքարային դիաբետներին։ Շաքարային դիաբետով հիվանդները ենթաստամոքսային գեղձը
նորմալ գործում է, կապ չունի այդ հիվանդությունը ենթաստամոքսային գեղձի հետ։ Մենք գործ ունենք ավելի լուրջ, գիպոֆիզ, գիպոթալամուս, հորմոնալ գեղձեր։ Այն սոմատոտրոպ հորմոնն է պակաս տվյալ հիվանդի մոտ, որը չի բավարարում շաքարի տոկոսը արյան մեջ կարգավորելու համար։ Ես գտել եմ, որ այդ սոմատոտրոպ հորմոնը բնական կա բանի մեջ, տզրուկի մեջ։ Հետաքրքիր մոտեցում է։ Դուք խոսեցիք յուղերի մասին, խոսեցիք գետնախնձորի յուղի մասին, այլ ինչ յուղեր կան ձեր մոտ, ձեր այդ մեթոդով ստացվող եւ արդյոք այդ յուղերը ունենք 15-20 տեսակի յուղեր, 15-ից 20 տեսակի համարը։ Կարող եք թվարկել։ Պետք է որ թվարկել, թե։ Ես չգիտեմ, եթե դրանք կարևոր են մեր հերոստատողները։ Նորմալ կա եւ գետնախնձորի յուղ, կա նաեւ ամարանտի յուղ, դուք ամարանտի յուղ, անթարամ ծաղիկի յուղ, խնկի յուղ, մեխակի յուղ եւ այլ շատ 15 տեսակից 20 տեսակի ունեմ ես։ Եվ դրանց տարբեր պրոպորցիաներով տարբեր հիվանդների։ Այո։ Հիմա մենք ունենք այդ դրանցից մենք պատրաստեցինք այդ բոլոր այդ կոմպլեքսից պատրաստեցինք մի հատ քսուկ մաս, որը տալիս ենք մեր հիվանդներին ահավոր ցավերի դեպքում, երբ որ քիմիոթերապիայի շարակայցումից հետո մենք ունենում ենք ոսկրային մետաստազ, որովհետեւ ցավազրկողներ չօգտագործենք, հզոր ցավազրկողներ չօգտագործենք, քսվում է ոսկրային համակարգին։ Կարող է օրը 5 անգամ քսենք, օրը 6 անգամ, մինչև կարողանանք այդ ոսկրային հյուսվածքները նորմալացնենք։ Ցավազրկողից ոչ միայն ցավազրկման մասին է խոսքը, այլև բուժման։ Այո։ Այո։